արտահոսքի հետքերով բազմաբնակարան հողակառույց շենք է, հոսքեր ունենք արտահայտված բաղնիքի կողմից։ Հա, միջանցք է։ Դե ինչ, սա որ երրորդ հարկն էր։ Հա։ Որ հարկն Սա երրորդ հարկն է։ Երրորդ հարկում ուսումնասիրություններս ավարտեցի, այսինքն գործիքներով, թե ջերմատեսիլով, թե խոնավաչափով կասկածելի գոտիներ չունեմ։ Այստեղ մեր ներկառուցվող զուգարանից էր անընդհատ հոսում, այսինքն իր մեխանիզմը չէր պահում, անընդհատ հոս կար։ Կարծում էի, որ կարող է ներկառուցվողի ներսից լինի, բայց ամեն դեպքում գործիքները ոչինչ չհուշեցին։ Մի ձև достуպ եմ բացել, այսինքն ներքևը տեսադիտարկում եմ ամբողջովին չոր է հատակը, այսինքն եկել եմ եզրակացության, որ այս բնակարանից չի հոսքերը, ըստ երևույթին շախտի մեջից է։ Ներքևի բնակարանը, այս մի երկրորդ շախտը բացակայում է, այսինքն իր մոտ շախտը սկսում է հենց կոպիտ ասած այս պատից, այս երկրորդական շախտն է, ու ըստ երևույթին շախտի մեջից է։ Հիմա շենքի պատասխանատուն փորձում է հնարավորություն տա, որ մտնեմ շախտ, տենանք ստացվի։ Եթե չէ, այս մի բնակարանից առայժմ արտահոսքեր բացառում եմ, ինչի առայժմ չեմ ստուգել ճնշումներով խողովակաշարը, բայց կասկածելի գոտիներ ընդհանրապես չգտա, դրա համար էլ իմաստ չեմ գտնում այստեղ դեռ շարունակելը։ Առաջնահերթ շախտը ստուգելն է։ Այստեղ համատիրությունը չկարողացավ շախտերին ինձ достуպ տա, այսինքն մտածում են ոնց պետք է անեն, ամեն դեպքում հակված եմ շախտայի վրա, որ շախտը պետք է տեսադիտարկվի։ Երրորդ հարկում ենք, 17 հարկանի շենքը, վերևից տանիքից չի ստացվի, վստահ եմ քարաթափում կլինի, մի խոսքով գործը շարունակելի կլինի, համատիրությունը հեսա հասկանա, որևէ տեղ, որևէ բնակիչ պետք է թույլ տա, այս հատվածից ծակեմ, որ կարողանամ մտնեմ շախտ, շախտը ներսից տեսադիտարկեմ։ Բայց դե սենց էլ անհասկանալի է լինելու, որ հատվածից մտնեմ, որովհետև հուշիչ ոչինչ չկա։